Նոյեմբերի 9-ին Գեղարքունիքի Մարզպետարանի և Գերմանիայի Ժողովրդական Բարձրագույն դպրոցների միության միջազգային համագործակցության ինստիտուտի DVV International հայաստանյան մասնաճյուղի միջև ստորագրվեց փոխհմբռնման հուշագիր Եվրոպական միության ֆինանսական օժանդակությամբ 2018 թվականի փետրվարի 1-ից մեկնարկած Եվրոպական միությունը հանուն մշակույթի առավել ուժեղ համայնքներ և տեղական նախաձեռնություններ Եռամիա ծրագրի շրջանակներում համագործակցության մասին։ Ծրագրի հիմնական նպատակն է աջակցել Գեղարքունիքի մարզի ներառական և կայուն սոցիալ-տնտեսական զարգացման քաղաքացիական հասարակության ներգրավմամբ, խթանելով մշակութային և բնապահպանական իրազեկվածության ուղղված նախաձեռնությունները։ Համար մեկ նպատակ է ներդրյալ շատ հանդիպել, շատ խոսել, շատ քննարկել դամիկում, բայց պետք է շատ գործանալ։ Մեր մարզը լիարժեք շատ լավ ապագա ունենալու հիմքեր ունի, և այդ հիմքերը օրոր պետք է ամրապնդենք նաև նմանատիպ ծրագրեր իրականացնել։ Լիարժեք աջակցություն ես հիմնավորությունների և իրավարությունների սահմանը ցուցաբերեմ, որպեսզի այս ամբողջ պրոցեսը շատ ավելի հաջող ընթացքում ունենա և մենք նորանոր ու մեծ-մեծ այսպես արդյունքներ գրանցենք այս համագործակցության ոլորտում, այնպես որ բոլորիս հաջողություն են մաղթում։ Գեղարքունիքի մարզում նշված ծրագրով նախատեսված հիմնական աշխատանքները կիրականացվեն հանրային քննարկման ընթացքում վերհանված և մարզային մակարդակի բազմաշահառու խմբի հետ առանձին քննարկման արդյունքում ընտրված ՍԳՄ կլաստերում, որն իր մեջ ներառում է Սևան Լճաշեն, Գավառ Նորատուս, Մարտունի Մադինա բնակավայրերը։ Հաշվի առնելով Գեղարքունիքի մարզի տարածաշրջանային զարգացման ռազմավարության 2017-25 թվականների առաջնահերթությունները, ծրագիրը նպատակ է հետապնդում թիրախավորել զարգացման չբացահայտված հնարավորություն ունեցող, ինչպես նաև խոցելի համայնքները, մշակույթի և զբոսաշրջության զարգացմանը նպաստող ծրագրային գործնեության միջոցով։ Ծրագրի ղեկավար Էսթեր Հակոբյանի հավաստմամբ Գեղարքունիքի մարզը զբոսաշրջության զարգացման համար ունի բոլոր նախադրյալներն ու հնարավորությունները։ Նրա կարծիքով 2019 թվականի վերջին մարզում ակնառու կլինեն այդ ուղղությամբ իրենց կողմից իրականացված աշխատանքները։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։